Նախագծում շինարարություն շահագործում։ Ամեն տարի կառուցվում է միջև 500 կիլոմետր ճանապարհ։ Երկու խոշոր ջրամբարների կառուցումն ընթացքի մեջ է, նախատեսվում է եւս 15 ջրամբարների նախագծում։ Հայաստանում վերջին տարիներին իրականացվում են մեծ ծավալի ենթակառուցվածքային ծրագրեր։ Այս ուղղություններով մասնագետներ պատրաստում է ճարտարապետաշինարարական համալսարանը։ Ռեկտորը դիտարկելով ինժեներական եւ տեխնոլոգիական շինարարության ոլորտը հիշեցնում է. Մոտեցումներն արագ փոխվում են եւ խնդիր է տրվում նորովի մշակել ուսումնական պլանները։ Մեր ուսանողների գրեթե 90%-ը երրորդ կուրսից արդեն իսկ ունեն իրենց աշխատանքը եւ ինչն է ուրախալի, իրենք աշխատում են իրենց մասնագիտությամբ։ Այսինքն շինարարները շինարարների շինարարության բնագավառում են աշխատում, ճարտարապետները ճարտարապետության, դիզայներները դիզայնի ոլորտում։ Բարձր տոկոսները ռեկտորին ուրախացնում են, նշում է, որ արդյունքը խոսում է դասավանդման ճիշտ ուղղության մասին, բայց դա չի նշանակում, որ բարեփոխումների կարիք չկա։ Վերանայում են ուսումնական գործընթացները համապատասխանեցնելով միջազգային պահանջներին, ավելացել են պրակտիկայի ժամերը, ուսանողներին հնարավորություն տալով ձեռք բերել գործնական հմտություններ։ Մեր թիվ 1 գերակայությունը թե 21 թվականին, թե 22 թվականին լինելու է կրթության որակի բարձրացումը։ Կրթության որակի համապատասխանությունը այսօրվա միջազգային պահանջներին եւ կրթության պրոցեսի մեջ, ուսումնական պրոցեսի մեջ նորագույն տեխնոլոգիաների ներդրումը, նորագույն սարքավորումներով հագեցված լաբորատորիաների կահավորումն ու ձևավորումը։ 2021-ին գիտության ոլորտում համալսարանի հաջողությունները ռեկտորը համարում է աննախադեպ։ Թեմաների քանակով եւ բովանդակային հետազոտություններով համալսարանը նման ծավալներ չի ունեցել։ Առանձնացնում է երկակի նշանակության գիտական հետազոտությունները ռազմական եւ քաղաքացիական նշանակության եւ երաչափ բետոնի տպիչի ձեռքբերման աշխատանքները։ Դրա հիման վրա կստեղծվեն նոր շինարարական նյութեր։ Այդ 3D printer-ը տպիչը, երաչափ տպիչը, աննախադեպ մասշտաբի տպիչը, որը ոչ միայն Հայաստանում չկա, նաև տարածաշրջանում չկա, նոր Ռուսաստանի Դաշնություն ներառվել է եւ կիրառվում է, հիմա առաջին անգամ կլինի նաև Հայաստանի Հանրապետությունում մեր բուհում։ Կառավարության որոշմամբ հունվարի 1-ից բարձրացել է գիտաշխատողների աշխատավարձը։ Եղիազար Վարդանյանի դիտարկմամբ ֆինանսական ավելացումը ոչ թե ծախս է, այլ ներդրում։ Միջազգային համագործակցությունը եւս համավարակի պայմաններում եղել է արդյունավետ։ Համալսարանը ձեռք է բերել նոր գործընկերներ, կնքել են 16 նոր պայմանագիր, կազմակերպել 3 գիտաժողով։ Ուսանողները միջազգային մրցույթներից վերադարձել են հաղթանակով։ Օրինակ IT Planet-ը կոչվող միջազգային մրցույթում, որտեղ մասնակցում էր 17,500 ուսանող տարբեր երկրներից, մեր համասանի ուսանողները գրավեցին այդ 17,500 ուսանողի մեջ երկրորդ հորիզոնականը։ Դա կարծում եմ շատ լավ ցուցանիշ է եւ բուհի որպես կառույցի նկարագիրը նաեւ տալիս են հենց այդ ուսանողները, որոնք մասնակցում են միջազգային եւ տեղական մրցույթներին։ 2021-ին համալսարանը համալրվել է նոր լաբորատորիաներով։ Ռեկտորը կարևոր ձեռքբերում է համարում ճանապարհաշինարարական լաբորատորիան, որտեղ ուսումնասիրում են ճանապարհներին, կամուրջներին, թունելներին առնչվող նյութերի որակը։ Ինժեներական կրթությունը առանց լաբորատորիաների չի կարող որևէ բուհում կամ որևէ երկրում որակ ապահովել։ Հետևաբար մեր քաղաքականությունը լաբորատորիաների, նորագույն լաբորատորիաների ձևավորման եւ կահավորման շարունակական է լինելու։ Առաջիկայում համալսարանը ձեռք կբերի 3D մոբայլ սկաները։ Այն տեղադրվում է ավտոմեքենայի վրա, երթևեկում է միջև 70 կիլոմետր ժամարագությամբ, առանցքից 150 մետր աջ եւ ձախ սարքը ստեղծում է տարածքի թվային մոդելը։ Դա թույլ կտա շինարարներին, ճարտարապետներին նախագծման աշխատանքներում վերցնել տվյալները։ Վահե Դավթյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։